Կեսը գնում էին, կեսը գալիս էին, կեսը հերթից էին դուրս գալիս, նորից վերադառնում, բայց արտառոց ոչ մի բան ես չեմ տեսել, ասենք հերթի համար կռիվ անեն, հերթի համար վիճեն, ծխեն եւ այլն։ Даже սիգարետ քաշող էլ ա եղել, տենց ջահել երեխեք, բան, 17-18 տարեկան։ Մի երկու հոգու էլ ասել եմ, տղեկ, մի ծխեք էլի, այդ բացօթյա բաց։ Գրեթե բոլորի հարազատները սպասում էին կամ տարածքին շատ մոտ, կամ տանը, հիմնականում տղամարդիկ էին գնացել բնականաբար, բենզինը ձեռք բերեն եւ կարողանան շարժվել դեպի Հայաստանի Հանրապետություն։